Հայաստանի գրառում է արել նոր Հայաստանում հին վարքագծով բավարարվածությամբ։ Այդ անանուն գրառումը փոխ քննարկվեց իմ քայլեղամբացության ավականի անդամների կողմից։ Կրկնում եմ, անանուն գրառումը, այսինքն ձեզ նույնպես պարզ է, թե ինչպիսի վարք, որ ձեր թիմագիծը կարող է հին Հայաստանին բնորոշ վարքագիծ ունենալ։ Հիմա ասելության Սույն թվականի մայիսի 26-ին վարչական շրջաններից մեկի ղեկավարը իր վարչական շրջանի իրավաբանական բաժնի առաջատար մասնագետին, որ ունի բարձրագույն կրթություն, 11 տարվա աշխատանքային փորձ, տիրապետում է օտար լեզուներին, տեղափոխում է առևտրի բաժնի, 2 ամիս առաջ պատճառաբանելով, որ տվյալ հաստիքի համար պահանջվում է իրավաբանական կրթություն։ Իդեպ նշեմ, որ այդ հաստիքի համար իրավաբանական կրթություն չի պահանջվում։ Առանց հաստիքը փոփոխման իդեպ։ Ամսի 26-ին կանչում է աշխատակցուն իր աշխատասենյակ, ինչ որ անհեթեթ շաբաթօրյակի ֆեյսբուքյան նկարի պատմություն մոգոնում, որը այդպես էլ չի ստացվում ապացուցել, ստիպում է ազատման դիմում գրել. Եթե վատ աշխատող էր, հեռացնեիք, սրանով ամեն ինչ չի ավարտվում, ստիպենք բառը պատահական չեմ ասում։ Հիմա կմեջ բերենք վարչական շրջանի ղեկավարի Վարնապաշարից 1-2 դրվակ ուղված 32 տարեկան երիտասարդ կնոջը, որը իր խնամակալության տակ ունի հիվանդ մայր և անչափահաս երեխա։ Հիմա վարչական շրջանի ղեկավարի Վարնապաշարից լսի աղջի, 10 րոպեից դիմում եք սեղանիս լինի, քանի երեխա ունեիր, հետնական տոնով հարցնում է վարչական շրջանի ղեկավարը։ Պատասխան լսելով, որ 1 երեխա, վարչական շրջանի հոգատար ղեկավարը շարունակել է, դե գնացեք ինչ ուզում եք եղեք, սոված սատկեք։ Այս ամենը տեղի է ունեցել 2 փոխթաղապետերի ներկայությամբ։ Ասենք, որ մինչև այդ տևական ժամանակ տարբեր հոգեբանական ճնշումների են ենթարկել տվյալ աշխատակցուհուն, վարչական շրջանի նոր ղեկավարությունը, միջանցքում հանդիպելիս ամեն անգամ ծաղրել ուրեկներ։ Օգտվելով այդ կնոջ ֆինանսական ծանր վիճակից, օգտվելով առիթից այդ կնոջ անպաշտպանությունից, փորձել են հասնել իրենց նպատակին, որպեսզի ինքնական դիմում գրի, բայց քանի որ այդ կինը ուներ իր խնամակալության տակ անչափահաս երեխա և հիվանդ մայր, ստիպված դիմացել է այդ կրտանքներին։ Ես կարծում եմ այսքան տարիներ բոլորս պայքարել ենք նման ղեկավարների դեմ, բայց այսօր նոր իշխանությունում կա այդպիսին։ Իդեպ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը ասում է, որ մարդը գերագույն արժեք է։ Այսօր այս դահլիճում ներկա է այդ գերագույն արժեքներից մեկը, ու իրավունքները բուրս կերպով ոտնահարվել են կամ միջանցով բոլորիք ես տեսնել։ Հիմա դիմում եմ ձեզ պարոն քաղաքացի, հարգանդան ապականու անդամներ, դիմում եմ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակին, դիմում եմ ազգային ժողովի մարդու իրավունքների մշտական հանձնաժողովին, դիմում եմ պաշտպանեք այս կնոջ իրավունքները, դիմում եմ նաև բոլոր այն հասարակական կազմակերպություններին, ովքեր մարդու իրավունքների պաշտպանությունը Հայաստանում փորձում են հասնել այն մակարդակի, որ պաշտպանված լինեն նույնիսկ տրանսգենդերների իրավունքները։ Պաշտպանեք ստգում հայ կնոջը, որը հայ ազգի համար ապագա զինվոր է ծնել, ու մեծացնում են միայնակ։ Պարոն քաղաքապետ, լիարուս են լինելու և պահանջատել այս կնոջ աշխատանքի վերականգնման, մամերամասների ուսումնասիրությանը վերականգնման համար, և նաև մեղավորների պատժելու համար։ Ուզում եմ նաև չմոռանալ, որ երկրի ղեկավարը բազմիցս հայտարարել է, որ Հայաստանի Հանրապետությունում անպատժելի մարդիկ չեն լինելու։ Օգտվելով անպաշտպանությունից ստիպել էին բնում գրել, չէին մտածում, չէ, որ ինձ ապառը հասնելու, դրան ավան վարչական շրջանի ղեկավարը Ալադան Երյան, ինչ բացատրություն կտար ձեր վարքագծի, իսկ վարքագծի վերաբերյալ, պարոն Դանիելյան, ինչու՞ չեք գիտակցում, որ դուք նախկին իշխանության ոստիկանը չեք այլևը, և զբաղեցնում եք վարչական շրջանի ղեկավարի պաշտոնը, որովհետև Օփեր Լիազորի բնորոշ վարքագիծը կիրառելի չէ այլևս։ Ես խնդրում եմ այնուամենայնիվ մնալ կոռեկտիվ սահմաններում, խնդրում եմ այնուամենայնիվ մնալ ժամանակահատվածի սահմաններում,
Եվ այսպես հարցին պատասխանի ավան վարչական շրջանի ղեկավար պարոն Դամյանը ասացի։ Քաղաքապետ Արգելի Ավականի, ուրեմն ես համարում եմ սա այդ առիճը Կովեճի շտովի սխալ տեղը չէր, որ կարձականենք, բայց ինչի հարում ելույթ, ես ստիպված եմ հակասարանել այդ մարդակով։ Վանուրի Գալստյանը եղել է իրավաբանական, հաշվառված է եղել իրավաբանական բաժնում, վարչական շրջանի աշխատող, 4-10 տարի։ Այդտեղ հաշվառված ինքը նաև հաշվածանք է դարել քաղաքապետարանով, նախկին քաղաքապետ Արոն Մարգարյանի օգնական որպես։ Ես դեռ չէի դիջանում։ Հնչեմ լրություն դա միջոցս։ 2018 թվականի դեկտեմբերի 13-ին ի նշանակվելուց հետո իրավաբանական բաժինը կուրացիայի և անմիջական ուսուցման դակայելը, որը տվել է իր արդյունքները։ Իրավաբանական բաժնով իրավաբանական կրթության միայն բաժնի պետն է եղել, մինչև Բանուին տեղափոխել։ Բանուին կանչել եմ ինձ մոտ, նշանակվելուց մոտ 10 օր հետո։ Կանչել եմ ասել արջիկջան, բուժքը կարելի ես տեղափոխել։ Ինչ ինձ խնդրեց, ասաց, որ երկու երեխա ունեմ, մայր ունեմ, ես մեկ հապերի։ Խնդրում եմ ինձ ազատեք և համոզեց, ես համոզվեցի, ասեցի լավ, այդ աշխատասենյակը շատ փոքր է, նոր մարդ բերելու համար տեղ չկա, ասեցի գնալու եմ առաջի բաժնում, ասեցի մինչև տեսնենք ինչ տեղ կազմակերպեք, ես ձեռավորել օրենքով չմնաց։ Ինքը համաձայնվել էր, շատ մեծ ուրախությամբ, անչափ մի քանի անգամ շնորհակալություններ հայտնեց, և այդպես շուրջ 2 ամիս մնաց։ Իրավաբանական բաժնի աշխատանքների շնորհիվ համեմատական եմ անել ես 18 թվականի և 19 թվականի առաջին 4 ամիսների միջև իրավաբանների նոր նշանակված իրավաբանի և իրավաբանական բաժնի պետի որը որ կար և հիմնական արդյունքում աշխատանքների 10 միլիոն դրամ միայն այդ բաժնի աշխատանքի արդյունքում հավաքվել էր։ Ես դա գիտեի և դա է պատճառը, որ անդրադարձել եմ հետ հանրային կողմության հարցի բաժնը։ Ինչ կապում իրավաբանական բաժնի դրա գործառնությանը նա փողոցական կառուցան չեն ուզի չեն դա։ Ընդհանրապես ամբողջ հնարավորությունը աշխատակազմի մնացած աշխատակիցների միջոցով, դա այդպես է եղել, թե ոչ իմ դաստիարակությունը, իմ կրթությունը ինչ չի թույլ տա երբեք կյանքում նման տիպի արտահայտությունը։ Ձեր կարգավիճակում ես 2 ամիս եղել եմ Տիկին Խաչատրյանով, առաջի 2 ամիսի նշանակված հանդեպ Վանուհու ձեր այդ խրճահարված կարգավիճակում եմ եղել, բայց նա ինձ խաբել է և երեխաների քանակությամբ և ինչպես դուք եք նշում այդ ֆեյսբուքյան գրավումները, որը բերում ես ձեր կողմից ճանաչված ընտանիքի քայքայմամբ, ես ասել եմ ընտանիքին, որ սկսեմ դիմաշարով գրի և նրապոխվիրը աշխատանքում են երել իմ երկու տերակալները, որոնք կարող են պնդել իմ կոստերը, իսկ նման արտահայտություններ, ինչպես ներկայացրեց Տիկին Խաչատրյանը, չի եղել ամենայն ազնվությամբ։ Շնորհակալություն, պարոն Դանդելյան, իհարկե արձականքի իրավունք։ Բարձրագույն ինչի՞ դիմում գրեք տալիս այդ դեպքում, եթե վատ աշխատող եք, եթե չէ համապատասխանում ազատ էիք աշխատանքից,
վարչապետի մեղքը չեք ավ դրոշի համար մարտազատելու, դուք էլ իմ մեղքը չեք գալու, ես պայքարելու եմ ձեր ազատման համար, որովհետև դուք հին Հայաստանի ոստիկանի վարկագից ունեք, իսկ ես 20 տարի պայքարել եմ ձեր նմանների, ձեր նմանները ինձ 18 տարեկանում ոստիկանության բաժիններում ծեցի են ենթարկել, այ դուք այդ ոստիկանական մտածելակերպից դուրս չեկած վարչական շրջանի ղեկավար եք, որ թույլ եք տվել կնոջդ նորից են կրկնում, ով զինվորացնել ես երկրի համար, ձեզ պահեք այդպես, դուք Տարոն Մարգարյանի կոռուպացված վատ թաղապետը, պահող թաղապետը չէիք, մեր ելույթների հիման վրա դուք այդ վարչական փող թաղապետին հեռացրեցիք, լավ էլի. Իքին Խաչազյան, ասկանստում ձեր երմիտների հիման վրա ոչ պան չի տեղ ունենում, կաղաքապետ առանում, սա առաջինը, երկրորդը, կարծեմ պարոն Դամիրյանը ներկայացրեց իր տեսակետը և եթե այլ տեսակետներ կան կամ այլ ֆրանտումներ կան, գոյություն են տարբեր աճաններ, չէ որ կարելի այս ամենը ողոքարկել, գործել եւ այլն, եւ ավականում իստը չէ, որ արդեն այս հարցում պատասխանից հետո պետք է հասկանալ, թե ինչ է կատարվում. Շնորհակալ եմ ամեն դեպքում, թե հարցի համար, թե պատասխանի համար. Ես երկրորդ հարցս եմ, ամիսներ առաջ քաղաքապետը հայտարարեց, որ մեր պարկում կա թվով 70